Որքան կարող ես ավելի շատ սիրի ասում։ Շատ քիչ է խոսածվում Աստծուն սիրելու մասին։ Շատ ենք խոսում, որ Աստված մեզ սիրում է, Աստված մեզ օգնում է, Աստված մեզ զորացնում է, Աստված մեզ բժշկում է, Աստված մեզ պահում է եւ այլն։ Բայց ինչ կասենք, սիրենք Աստծուն, սիրել Աստծուն։ Ինչ կասենք դրա մասին։ Ինչ կասենք, որ սերը պետք է գործեր ունենա եւ այլն։ Ուզում քաջալերել քեզ այս առավոտ, որ համոզված լինես, որ դու այսօր սիրում ես Աստծուն։ Եվ սիրում ես Աստծուն ոչ թե քո մտքով եւ քո հասկացողությամբ, այլ սիրում ես Աստծուն Սուրբ Գրքի ձևով։ Այնպես ինչպես Սուրբ Գիրքն է ուզում, այնպես ինչպես Սուրբ Գիրքն է առաջարկում, այնպես ինչպես Սուրբ Գիրքն է պատվիրում։ Քաջալերում եմ քեզ, որ սիրես նրան, սիրես ամբողջությամբ եւ կարողանաս ապրես այդ սիրով։ Ամեն, Պարք Հիսուսին։ Պատրաստ եղիր դիմավորելու նրան։ Այսպիսի թեմայի մասին այսօր կփորձենք խոսել, չգիտեմ ինչու, վերջի շրջանում եւ երիտասարդական հերթափոխին այս թեմաների մասին էին խոսում եւ դրանից հետո եւ դրանից առաջ ավիտները լինում ավելի հաճախակի խոսում են վերջին օրերի մասին, Քրիստոսի երկրորդ գալուստի մասին եւ այսօր էլ կլինի նմանատիպ մի թեմա։ Կբաժանենք երկու մասի, սերներ այսօրվա պատգամը, հիմնականում կփոխանցեմ այն խոսքը, որ սրբումը դրվել է ձեզ, եւ եթե ժամանակ ունենանք, կփորձեմ նաեւ որոշ տեղեկություններ փոխանցել ձեզ, որ իրականում մենք ապրում ենք վերջին օրերում։ Եվ այդ կերպով կփորձենք այսօր Տիրոջ կամքը հասկանալ մեզ համար։ Պատրաստ եղիր դիմավորելու նրան։ 2 Տիմոթեոս 4:17 2 Տիմոթեոս 4:7 Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը ապրեցի։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը ապրեցի։ Եկ մեկ անգամ եւս խոնարհեցնենք մեր սրտերը, մեր քրտչի առջև։ Բարի Աստված, մենք պարգ ենք քեզ տալիս, մենք մեծանում ենք քո սուրբ անունը, դու ճշմարիտ Աստված ես, դու կենդանի Աստված ես, եւ չկա մեկը քեզ նման, Տեր, դու միակն ես, որ իսկապես տիրում ես այս աշխարհում։ Աստված, իմ պարգ ենք քեզ տալիս, խնդրում ենք օրհնիր այսօր, Տեր, օրհնիր այսօր քո խոսքովդ յուրաքանչյուրիս, մենք քո զավակները քո կարիք ունենք, Տեր, օրհնիր այսօր մեզ, խոսիր մեզ սրտեր, եթե քո Աստված քո խոսքը քաջալերում է, որպեսզի մենք պատրաստ լինենք ամեն վարկյան եւ ամեն ժամ քեզ դիմավորելու։ Պատրաստիր այսօր քո եկեղեցուն, քո հասին, Տեր, որպեսզի մեկ օր դիմավորի քեզ բաց երեսով, հպարտ սրտով եւ ուրախությունով քեզ դիմավորի, Տեր, օրհնիր այսօր քո եկեղեցին, որպեսզի Տեր, եկեղեցին ինքն էլ կարողանա քո օգուտ միջոցով պատրաստի ինքն իրեն, ինչպես որ հարստացում պատրաստում ենք իրեն։ Եվ դե այս օրերի ընթացքում խնդրում ենք, որ խաղաղությունը լինի աշխարհին եւ մեր երկրում, եւ դու փառավորվես, փառավորվես, փառավորվես ոչ միայն քո եկեղեցու մեջ, այլ քո եկեղեցուց դուրս դե ազգերի մեջ փառավորվի եւ թող քո արքայությունը հաստատվի մարդկանց սրտերի մեջ։ Օրհնյա, բարի եւ փառավոր Աստված, այս ժամը անցնում ենք քո ձեռքերի մեջ եւ խնդրում ենք առաջնորդիր քո Սուրբ Օգու միջոցով, եւ դու փառավորվի այս ժամի ընթացքում, օրհնյա Հայ, որդի եւ Սուրբ Օգի, հալելույա, ամեն, ամեն։ Մի իմաստուն իրեն կարծող իմաստուն թագավոր կար, եւ ինչ որ մեկ օր ուզում է զվարճանալ եւ իր մոտ է կանչում ծաղրացույց։ Եվ ծաղրացուն ամեն անմտություն եւ հիմարություն անում է, որպեսզի ուրախացնի թագավորի սիրտը, եւ թագավորը ուրախանում է, զվարթանում է, եւ վերջում կանչում է իր մոտ այդ ծաղրացուին եւ ինչ որ բան է տալիս նրան, ասում է, դու շատ լավ զվարճացնող մարդ ես, շատ լավ հիմարություններ արեցիր այսպես, բայց քեզանից ավելի այսպես հիմար մարդ ես չեմ տեսել, որ եթե որևէ մեկին տեսնես, որ քեզանից ավելի անխելք է եւ հիմար է, այս ինչ որ քեզ տվեցի փոխանցես իրեն։ Դա ի՞նչ է ծավալություն։ Ասում են ժամանակ եւ լսում է այս ծավալություն, որ թագավորը հիվանդացել է եւ մահացու հիվանդությունը։ Գալիս է այսի թագավորին։ Ինչ անում է թագավորը, իր սիրտը չի զվարճանում, որտեղ արդեն մահանալու է։ Եվ հիշեցնում է թագավորին, ասում է թագավոր, բարի թագավոր, հիշում եք
մեկ օր դուք ինձ այս իրը տվեցի եւ ասացի, եթե ավելի անխել եւ հիմար մարդ տեսնեմ, նվիրեմ ինձ, ասեմ, այո, հիշում եմ։ Ասում եմ, ես մեկ հարց ունեմ ձեզ տալու։ Երբ որ դուք մի վայր եք գնում եք քաղաքից մեկ քաղաք կամ երկրից մեկ երկիր, սուրհանդակներ եք ուղարկում ձեզ ձեր արջերից, պատրաստություն էին տեսնում այնտեղ, մեծ շուկով ձեզ դիմավորում էին, եւ հիմա դուք երկար ճանապարհ եք անցնելու, երկար ճանապարհ ունեք գնալ, որտեղ մահանում եք, այս կյանքը թողնում եք եւ հավիտենություն եք մուտք գործում, ես ուզում եմ մեկ հարց տալ ձեզ, դուք պատրաստություն տեսել եք, դուք գիտեք ուր եք գնում, ինչպով է ձեզ դիմավորելու, ինչպես են ձեզ դիմավորելու, դուք Քրիստոսին ընդունել եք ձեր կյանքում որպես Տեր ու Կրկիչ։ Եվ բոլորը գիտեն եւ թագավորն է գիտեր, որ ոչ։ Եվ այս ծաղրացում ասում է, որ դուք, որ թագավոր եք եւ պատրաստություն եք տեսնում մի փոքր ճանապարհի համար, բայց այսպիսի մեծ ճանապարհության համար պատրաստություն չեք տեսել, դուք իմ հանդիպած ամենա անխելք մարդկանցից անխելք եք։ Խնդրում եմ, վերցրեք այն, ինչ որ դուք ինձ տվել եք մեկ օր։ Դուք ինձանից ավելի անմիտ եք, ես գոնե գիտեմ ուր եմ գնալու։ Եվ վերադարձում է թագավորին իր տվածը, որովհետև իսկապես թագավորը պատրաստություն չէր տեսել իր ճանապարհության համար։ Եվ ուզում քեզ հարցնել, դու արդյոք պատրաստվել ես հավիտենական ճանապարհության համար։ Պատրաստ մարդիկ ամեն պետք ասեն գոնե, իմ հաշվարկը այսպես։ Էլի ամեն ինչ ասեցի։ Ոչ, պատրաստ են։ Հայկության գիրքը ասում է, որ արի Տեր, թող եկեղեցին ասի, արի Տեր, շուտով արի Տեր, թող եկեղեցին սպասում է քեզ, փառք ես, ամբողջ աշխարհն է խառնում իրար, ամբողջ չգիտեմ, բայց միևնույն է, Քրիստոսը վերադառնալու է, Քրիստոսը վերադառնալու է իր եկեղեցու ետևից, ովքեր կարող են փրկվել, ում ետևից է գալու Քրիստոսը, իհարկե Քրիստոսը գալու է իր եկեղեցու ետևից, ով կարող է փրկվել, նա որ վերստին ծնված է, նա որ Քրիստոսին ընդունել է իր կյանքում եւ շարունակում է ապրել որպես Քրիստոսի աշակերտ, որպես Քրիստոսի հետնող հետևոր, այդ մարդը կարող է փրկվել, այդ մարդը ինքը սխալական է, ինքը թերի է, ինքը պակասություններ ունի, բայց ինքը Քրիստոսի հետևորդն է, ինքը պահում է իր հավատքը, իր ընթացքը կատարում է եւ իր պատերազմը պատերազմում է, եւ ինչ որ մեկ օր Պողոս Առաքյալ նման կասի այս խոսքերը, որ ամեն բան իսկապես կատարվեցավ, եւ այդ մարդն է, որ կարող է փրկվել։ Այսօր շատ մարգարեներ կարող են դուրս գալ, շատ փրկիչներ կարող են դուրս գալ, բայց մենք գիտենք, որ միակ փրկիչը մեր Տերն է, մեր փրկիչը, որտեղ ուրիշ անուն չկա, ուրիշ անուն չկա տրված երկնքում եւ երկրի վրա, որով կարող լինի մարդ փրկվել, միայն Հիսուս Քրիստոսի անունը, որ փրկում է, նա է երկինք տանող միակ ճանապարհը, նա է միակ ճշմարտությունը եւ նա է միակ կյանքը այս երկրում եւ երկնքում սիրներ, որքան էլ բարձրանան, որքան էլ փորձեն, չգիտեմ, տարբեր կերպերով համոզել եւ այլն եւ այլն, միևնույն է, Քրիստոսը միակ, Քրիստոսը միակն է, եւ նրան հավատացողները միայն փրկություն կունենան եւ միայն նրանք կարող են կարողանան պատրաստ լինել դիմավորելու Հիսուս Քրիստոսին։ Փառքը Հայտնություն 19:7 այսպես ասում. Խնդրանք եւ ուրախ, խնդանք եւ ուրախ լինենք, եւ փառքնանք նրան, որ եկավ գարի հարսանիքը եւ նրա կինը պատրաստեց իրեն։ Մենք գիտենք, որ այս խոսքերը ուղված են եկեղեցուն, արդյոք եկեղեցին այսօր պատրաստում են ինքը իրեն դիմավորելու Քրիստոսին։ Իսրայել ժողովրդի ամենամեծ կորուստը այն էր, որ նրանք պատրաստ չէին դիմավորելու Մեսիային, երբ որ եկավ առաջին անգամ։ Ամենամեծ կորուստը դա էր, եւ ամենամեծ հանդիմանությունը հենց դրա համար եղավ, եւ Հիսուս Քրիստոս ասեց, որ արքայություն ձեզանից կառնվի եւ կտրվի ուրիշին, որոնք պտուղներ տալ, գիտեք։ Եվ հիմա արդյոք այսօրվա մարդիկ, որ պետք է դիմավորեն Մեսիա երկրորդ գալուսյան, արդյոք պատրաստ են, եւ արդյոք պատրաստ են նրան դիմավորելու։ Կարծում եմ, ձեր ամենները ճշմարիտ էին, իմն է ձեզ հետ միասին, եւ մենք պատրաստ ենք Քրիստոսին դիմավորելու։ Բայց ամեն դեպքում ուզում եմ մի քանի որդորներ փոխանցել այսօր ձեզ։ Առաջինը՝ լուծիր քո հարցերը։
մեծ ճանապարհորդությունից առաջ լուծիր քո հարցերը։ Ինչպիսի հարցեր ունես, այսինքն պատերազմը, պատերազմիր, կիսատ պատերազմներ մի թող, պատերազմիր պատերազմը, ամեն հարցեր լուծիր, օրինակի համար, մեղքի հարցերը լուծիր քո կյանքում, որովհետև եթե Տերը գա և մեղք գտնի մեր կյանքերի մեջ, մեզ երկինք չի տանելու։ Սելիս, սա հանդիմանական խոսք չի, սա ճշմարտության խոսք է, որը բժշկում է, որը հրկություն է տալի, որը կյանք է տալիս։ Մեկը կարող է լինի հանդիմանվի, նեղվի, խստացնի իր սիրտը, բայց սա կյանք տվող խոսք է։ Եթե կա մեղքը, այսօր լուծի դրա հարցը, որպեսզի երբ որ նա վերադառնա, քեզ երկինք տանի, որտեղ կգա ժամանակը, որ ինքը վերադառնալու անպայման։ Եվ ովքեր որ ունեն իրենց սրտում մեղքեր և պահել են դրանք, և այդ մեղքերի հարցերը չեն լուծել իրենց կյանքում, նրանք երկինք չեն մտնելու։ Որքան էլ մենք ուզենանք, որքան էլ ինքը ուզենա, որքան էլ Տերը սիրի այդ մարդուն, միևնույն է, մեղքը երկինք չի մտնելու։ Մեղքը երկինք չի մտնելու։ Որովհետև այդպես ասում Սուրբ Գիրքը, պատերազմը պատերազմին, դա պատերազմ է հոգևոր։ Մեր պատերազմը մարմնի և այրյան դեմ չի սիրելներ։ Դրա համար մենք գործ ունենք երկրում կատարվող տարբեր խնդիրների հետ։ Երբ որ կա պատերազմ, այո, մենք պատրաստ ենք որպես զինվոր գնալու, կաննելու խրամատի մեջ, կռվելու և այլն և այլն։ Դա ուրիշ է։ Բայց մեր պատերազմը հոգևոր է, մեղքի դեմ է, սատանայի դեմ է, դժողքի դեմ է մեր պատերազմը։ Իրար դեմ չի։ Մեր պատերազմ իրար դեմ չի։ Այլ մեղքի և անօրինության դեմ է։ Հարցը լուծիր, ինչ հարցեր ունես կիսատ թողնված, լուծիր դրանք, լուծիր և փորձիր ամեն օր պատրաստներ նրան դիմավորելու, հաշտվիր մարդկանց հետ, հաշտվիր մարդկանց հետ։ Եվ որ ես այն ասում եմ սերներ, գիտեք ինչպես, գոյություն ունի աստվածաբանություն, գոյություն ունի վարդապետություն, և կան պատգամներ և պատգամի ձևեր, որ կարողանում ենք դասավորել և կառուցել պատգամը, այս կետերը դրանց մեջ չեն տեղավորվում։ Սրանք բաները, որ ուղղակի իմ սրտում դրվել են, փոխանցում եմ ձեզ։ Այսինքն, շատ բաներ կարող ենք այստեղ դնել, որ մենք պետք է պատերազմենք, որ մենք պետք է պատրաստ լինենք, բայց հիմնական այս երկու բանը ուզում եմ փոխանցել ինձ և քեզ։ Մեղքիդ հարցելուցվիր և մարդկանց հետ հաշտություն ունեցիր։ Գիտես ինչու, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, որ եթե չներես, չես մեղրում, եթե չներես, չես մեղրում։ Ճիշտ է, շատ մեծ ցավ է քեզ պատճառը, ճիշտ է, շատ մեծ է կորուստը, բայց Տերը պատվիրում է ներել։ Ինչպես որ Քրիստոսը խաչի վրա ահաղակեր, Հայր, ներ իմ սրանց, ներ իմ սրանց։ Ինչու, որտեղ Քրիստոսին խաչի վրա են գամել, բայց Տերը տեսնում են, որ ներում է խնդրում նրանց համար։ Հակոբոս 5:8-9 եկի կարդանք, Հակոբոս 5:8-9 համաներ։ Երկայնամիտ եղեք, դուք եք, հաստատեցեք ձեր սրտերը, որ Տիրոջ գալուստը մոտեցել է, մի հառաչեք իրար դեմ և պարտ, որ չդատվեք, ահա դատավորը դրան առաջին կանգնած է։ Եվ այն չարծարան իր սրտումն ասի, իմ Տերը գալը ուշացնում է, և սկսի իր ծառայակիցներին ծեծել և արփեցողների հետ ուտել ու խմել, այն ժամանակ Տերը կգա, Տերը կգա և նրա դատաստանը կտեսնի։ Ձելից քաջալերում եմ քեզ, որ հաշտվես մարդկանց հետ։ Ներիր նրանց, ովքեր որ քեզ ցավ են պատճառել։ Ներիր և ազատ արձակիր քո սրտում։ Ներողություն խնդրի նրանցից, ում հետ որ անհաշտ ես։ Ես չեմ ասում, ովքեր որ քեզ նեղացրեն, այլ ում հետ որ դու անհաշտ ես։ Ներողություն խնդրիր, եթե դրա հարկը կա, բայց փորձիր հաշտություն ունենաս։ Ինչու եմ ես սա ասում, որտեղ Քրիստոսի գալուստը շատ մոտ է։ Քրիստոսի գալուստը շատ մոտ է։ Իրականում այս կյանքում շատ ցավեր մենք ունենք, շատ պարապանք մենք ունենք, շատ վատ հիշողություններ մենք ունենք, կապված մարդկանց հետ, մարդիկ, որոնք մեզ ցավեցրել են, մարդիկ, որոնք մեր արձակիր և թույլ որպեսի Քրիստոսի այրումը ների քեզ և ների նաև նրանց։ Պատմություններ շատ գիտենք, ես այս առավոտ հիշեցի մեկին, ով կորցել էր իր քույրիկին և սպանել էին քույրիկին շատ դաժան կերպով, բռնաբարելով և սպանելով նրան։ Եվ քույրը շատ դաժան դառնացած էր, այսպես տարիներ շարունակ նա ուզում էր վրեժ լուծել, գտնել այդ մարդուն և վրեժ լուծել։ Եվ հանկարծ մեկ օր ապաշխարում է։ Եվ ապաշխարությունից հետո ինչ-որ մեկ օր էլ հանդիպում է այդ մարդասպանին։
որը կրկին ապաշխարել է եւ ընդունել է Քրիստոսին եւ վկայություն է տալի ասելով որ ես ման եմ գալիս այդ սպանված աղջկա հարազատներից եւ ուզում խնդրել որ ինձ ներեն ուզեմ ինձ դատեն ինչպեսի թեև նա հանձնվել էր արդեն ոստիկանություն եւ իր բաժին պատիժը կրել էր բայց ասում եմ ման եմ գալիս եւ դալիճում նստած այդ աղջիկը որի քույրը սպանվել էր եւ հենց այդ պահին Աստված նրա սիրտը բժշկում է Ցերիս ցավերը կարող են շատ մեծ լինել մեկը մյուսից ծանր լինել բայց Քրիստոսի առաջարկածը սա է ներիր որտեղ դու ես ներվում որտեղ դու ես ներվում վստահ երիր դիմացինի հանցանքը ավելի մեծ չի քան իմ ու քո հանցանքը Աստծո առջև ես մտածում եմ որ միգուցե հայկ երկորն եմ ներածում վիրավորում կամ ինչ որ մեղ գործում հայկ երկոր արջեր բայց իրականում այդպես չի առաջինը Աստծո դեմ եմ ես մեղ գործում երբ որ ներողություն հայկ երկար երբ որ վիրավորում եմ օրինակ իմ հայկ երկոր Ինչու, որտեղ նա ասեց, որ մի ստեք, մի հայյոք, մի անիծեք, մի բամբասեք, մի դատեք եւ այլն։ Այսինքն, երբ նա է դրե կանոնը, ես առաջինը նրա դեմ եմ մեղանչում, հետո նոր մարդու առջև։ Ներիր, եթե քեզ դեմ որևէ բան ունեմ։ Ցերես, այսօր փորձիր ապրել ազատ կերպով։ Եվ վերջի շրջանում նայում էի Թեսաղոնիկեսների գիրքը, որ շատ հետաքրքիր խոսքեր ասում Պողոս Առաքյալը, թե ինչպես էր ինքը ծառայում եւ ինչպես էր ավետարանակարոզում։ Շատ լավն է, շատ հետաքրքիր է։ Իսկապես եղի այդպես եւ մի մարդկանց հետ ունեցիր իսկապես սեր, միաբանություն եւ լուծիր քո հարցերը։ Եթե խնդիրներ ունեն, գիտես ինչու՞, որտեղ երբ որ Քրիստոսը վերադարձավ, շնորհք այլևս չի գործել։ Շնորհք այլևս չի գործել։ Մեկ առիթ ենք դուք ես տրված այսօր ապաշխարելու և լուծելու մեր բոլոր խնդիրները, մեր պատերազմը պատերազմելու և մեր կիսատ թողնված հարցերը լուծելու։ Մեկ օր շնորհը կդադարի գործելուց, այսօր դու կարող ես ներվել, որովհետև շնորհը դեռևս գործում է։ Եթե շնորհը գործում է քո նկատմամբ, ուրեմն թող այն նաև գործի ուրիշի կյանքում քո կողմից։ Ամեն։ Երկրորդը՝ վճարի պարտքերը։ Այս մի քիչ դժվար է։ Վճարի պարտքերը։ Քրիստոսին դիմավորելու պատրաստվելիս վճարի պարտքերը։ Ո՞վ ավելի շատ պարտք ունի։ Մի լավ լուր կա սրա մեջ։ Երբ որ Քրիստոսը վերադարձավ, Ֆինանսական ինչքան պարտք ունեք, սիրելիներ։ Դա որպես պարտք Աստված չի համարել։ Ձեզ երկինք է տանելու, ուրեմն պարտքատերը մտածեք։ Բայց ինչ պարտք ունես Աստծո դեմ։ Թեև վստահ չեմ, անկեղ վստահ չեմ, ֆինանսական պարտքերը պարտք չի համարել։ Ամեն դեպքում փորձիր դա լուծել։ Բայց կարծում եմ, որ պարտքերը այն է, ինչ որ Աստված մեզ տվել է եւ ակնկալիք ունի, որ մենք պետք է այն վերադարձնենք կամ ճիշտ ձեւով օգտագործենք։ Վճարի պարտքերը ընթացքը կատարիր։ Ինչպեսի ընթացքի մեջ Աստված քեզ դրել կատարիր ընթացքը, որտեղ քո վրա պարտականություն կա դրված։ Քեզանից ակնկալիք կա, սպասում կա, երկնք եւ քեզանից ինչ որ բան է սպասում վճարի պարտքերը։ Որ երբ որ նա վերադառնա, դու պարտական չլինես, դու ամեն բանից, ամեն ընթացքդ կատարածինես։ Պատկերացրու, երբ որ քեզ հանձնարարված է անելու եւ վերջացնելու եւ Քրիստոսը գալիս է եւ քեզ գտնում է, որ դու չես էլ սկսել, կամ ուշ սկսեցիր, չես էլ ավարտել, ընթացքդ կատարիր, քո բոլոր պարտքերը վճարիր։ Մենք պարտքում ենք, որ մշտական պետք է մնանք մարդկանց։ Դա սերն է։ Միշտ պարտքեր ես սիրո մեջ։ Հենց որ ասում ես, միշտ ես պետք է զիջեմ, միշտ ես պետք է ներեմ, միշտ ես պետք է սիրեմ, միշտ ես պետք է բարիքանեմ։ Դե ցասում սու գիրքը։ Պարտք, սիրո մեջ պարտք եմ։ Ձեր ինչ անում, զիջում, ձեր ինչ անում, ապրելու եմ։ Դե եթե դեռ սիրում ես, որը պետք է զիջես, որը պետք է ապրես։ Այնպես է դու, երբ որ բոլոր ձեզ հրամայված բաները անեք, ասեցեք, թե մենք անպիտան ծառաներ ենք, որովհետև այն ենք արել, ինչ որ պարտական էինք անելու։ Ես հզոր գործեր եմ կապում,
Ասում եմ ծավալին, տիրոջն եմ փառավորում իմ գործերով։ Շատ լավ ես անում, վերջում ասա։ Ես ամպիտան ծավալին, ինչ որ պատկ է անելու, արեցի։ Հարցը դու քեզ պարտական համարում ես տիրոջը ծառայել։ Եթե ոչ, Սուրբիկը ասում է, որ Պողոս առաքյալի շուրթերը Պողոս իր համար, եւ նաեւ Հիսուս այս առաքով, որ պարտական պետք է համարես։ Պարտական պետք է համարես տիրոջը ծառայելու համար, որտեղ քեզ տված է շնոր եւ տաղ։ Եվ հիշենք առաքը, երբ որ Տերը տվեց մեկին 5, մեկին 2, մեկին 1։ Երկուսը ճիշտ օգտագործեցին շահույթով դուրս եկան, իսկ մեկ ունեցողը եկավ ասեց. Չեմ օգտագործել։ Եվ դատապարտություն կրեց իր վրա։ Գիտեք ինչու՞, որտեղ տրված էր իրեն եւ ինքը չգործած էր այն։ Ինչ է քեզ տրված այսօր եւ արդյոք դու գործածում ես այն։ Ինչպիսի շնոր եւ պարգև եւ տաղանդ դու ունես։ Արդյոք դու պատրաստվում ես Քրիստոսին դիմավորելու այս շնորհն ու տաղանդը օգտագործելով եւ ճիշտ ձեւով օգտագործելով։ Եթե այո, ուրեմն պատկերդ վճարում ես ճիշտ ձեւով։ Եվ աստված որ մեկ օր էլ շահույթով դուրս գաս, ու երբ որ Քրիստոսը վերադառնա, գովի քեզ եւ ասի տես, ես քեզ մեկն եի տվել, դու 5 շահույթ ունեցար պարգ Հիսուսին։ Պողոս առաքյալն ասում է. մտիր քաղաքը եւ քեզ կասվի ինչ որ պարտք ես անելու։ Ինչ որ պարտք ես կամ պարտական ես անելու գործ 9-7-ը, ավերի համար որ կարդացի Լուկաս 17:10-ն էր։ Պողոս առաքյալը իր ծառայության ընթացքում ասում է, որ ինձ հալածում են, բանտն են դնում, ուզում են սպանել ինձ, դավաճանում են ինձ, նեղություններ կա, ֆինանսական, տնտեսական, եկեղեցական եւ այլն։ Բայց ասում է պարգ Աստծուն. Ես պարտք եմ նրան ծառայելու։ Եթե ես ու դու էլ պարտական ենք նրան ծառայելու, համարում ենք մեզ այդպես, որքան է լինի դժվարությունները, տառապանքը, ցավը, մենք շարունակում ենք նրան ծառայել, որտեղ պարտական ենք մեզ համարում։ Երկրորդ Տիմոթեոս 4:7 ասում է. Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը ապացուցեցի։ Պատերազմիր, պատերազմիր և ընթացքը կատարիչ։ Մեկ ուրիշ հարց եմ ուզում տալ քեզ։ Արդյոք գիտես, թե ինչ է քեզ հանձնված։ Արդյոք գիտես, թե որն է քո ընթացքը, որ պետք է կատարես։ Կաջալերում եմ քեզ, որ վստահ լինես, ինչ է Տերը քեզ տվել, որպեսզի կարողանաս այն կատարես, որպես մեկ օր քեզանից պահանջել է Տերը։ Եվ դա հեռու չի։ Ես չեմ ուզում քեզ վախեցնել, բայց ուզում եմ զգաստանաս։ Դա հերթի։ Դու մեկ որ կանգնես իր առջև եւ Տեր ասելու է քեզ. Չէ՞ որ ես քեզ տվել եմ հնարավորություն այս բան անելու, այս ծառայությունը, այս մարդուն խոսելու, այս ինչ գործը կատարելու։ Ինչու՞ չես արել։ Ինչու՞ չես արել։ Իմացիր, թե որն է քո ծառայությունը կոչումը, որն է քո ընթացքը, որ պետք է կատարես, որովհետեւ իմաստուն մարդը պատրաստվում է, պատրաստվում է Քրիստոսին դիմավորելու։ Քո շրջապատում շատ մարդիկ կան, որոնք դեռ Քրիստոսին չեն ճանաչում։ Եվ միգուցե հենց դու ես ընտրված, որ պետք է պատմես նրանց։ Մեկ ծեր անձնավորություն Ռենա Բոնկեն է պատմում։ Տարեց մարդ, ասում է, կանգնած եկող քաղաք է անում, եւ այս տարեց մարդը, որ հովիվ էր, ասում է, դե խնդրում եմ ներիր ինձ, ներիր ինձ այս ինչ հանցանքի համար, ներիր ինձ տեր, որ այս ինչ բան ճիշտ չեմ արել, ներիր ինձ տեր, որ այս ինչ բան ասեցի ու ես այդպես էլ չկարողացա անել, տեր Աստված խնդրում եմ, ողորմիր ինձ եւ ներիր ինձ։ Ռենար Բոնկեն, որ երիտասարդ հասակում էր այդ ժամանակ, ասում է, բարկացա, բայց ասում է, սկսեցի տիրոջը տաղոթել, ասի, տեր Աստված, խնդրում եմ քեզ, երբ որ ես հասնեմ այս մարդու տարիքին, հանկարծ չլինի, որ ես նրան նման քեզանից տարբեր բաների համար ներողություն խնդրեմ։ Օգնի ինձ, որ ես ներողություն խնդրելու առիթ չունենամ քեզանից։ Ինչ որ ինձ տվել ես անելու, ես անեմ լավ ձևով, որպեսզի քեզ փառաբանեմ եւ ոչ թե ներողություն խնդրեմ։ Այո, կարող են խնդրել եւ դերը կարող են ներել այսօր մեզ։ Բայց չէ, որ քեզ տրված էր։ Չէ, որ քեզ տրված էր։ Ինչպես ես ուզում։ Պատկով եւ պատվով քեզ դիմավորեն եւ երկինք ընդունեն, թե կրակից պրծած խանձվածի նման հասան երկինք։ Դե ճիշտ է, չեղաստեղը դա էլ ավա։ Բայց ինչի՞ չեղաստ, լավ է լեղաստեղը։ Տերը քեզ հնարավորություն ա տվել հիմա։ Եվ ապրելու, եւ բաց դիզելու, եւ պարկով երկինք մտնելու։ Մենք չգիտենք շատ բաներ երկնքում, թե իսկապես
Տարբերությունները ինչպես կլինեն։ Մարդկանց, որոնք որ ծառայեցին եւ մարդիկ, որոնք չծառայեցին, ասում, բայց փրկվեցին։ Տարբերությունները գիտեն, որ հստակ է լինելու, ու գիտեն, պարզ խոսում է դրա մասին։ Բայց լավագույնը դու ընտրիր եւ լավագույնը քեզ տրված է։ Ընթացքը կատարիր։ Մարկոսը ամպիտան մեկն էր Պողոսի եւ Բարնաբասի համար, բայց ինչ որ մեկով նա շատ պիտանի եղավ ամենա զորավոր առաքյալների համար, Պողոսի եւ անկան Պետրոսի համար։ Երբ որ մեկոր Պողոսը չեր ուզում նրան իր հետ վերցնել, հանկարծ տեսնում ենք տարիներ հետո նամակ է գրում, որ Մարկոսին ինձ ուղարկեք, ինձ մոտ ուղարկեք, որտեղ նա ինձ պետք է։ Ցելես, ինչպիսի իրավիճակում ես դու այսօր, քեզ համար հնարավորություն կա, քեզ համար հնարավորություն կա, որպեսզի կարողանաս տիրոջը ծառայես, եթե անգամ սխալներ, ուղվես և փորձես այսուհետև ընթացքը կկատարես, որտեղ դու ընթացքի մեջ ես դրված, որտեղ քեզանից մեկ օր պահանջելու է։ Երրորդն ու վերջինը՝ ուշադիր երկիր, ուշադիր երկիր, որ յուղը չվերջանա։ Պատրաստ եղիր դիմավորելու նրան, պատրաստ եղիր նրան դիմավորելու, երբ որ նա եկավ և քո յուղը վերջացած եղավ, նա քեզ չի հաջողանալու։ Հավատքը պահիր, հավատքը պահիր։ Քրիստոս ասեց, ինչ որ խնդրում եք հավատքով, համառությամբ, ես ձեզ կտամ, ու առաք նա պատմեց, որ բևարի և դատավորի առաքը, բայց հետո հարցրեց, ասեց, հարցը ուրիշ բանի մեջ է, բայց երբ որ մարդու որդի վերադառնա այս երկրավոր կյանքում, հավատ կգտնի։ Լավ, ասենք թե Աստված օրհնեց, ասենք թե Աստված պահեց, ասենք թե Աստված տվեց, ասենք թե ամեն բան շատ լավ է, բայց երբ որ ես վերադառնամ, Տեր ասում է, հավատ կգտնեմ, պահի հավատքդ, ոչ միայն ընթացքդ կատարիր, ոչ միայն պատերազմը պատերազմիր, այլ նաև հավատքդ պահիր։ Քաջալերում եմ քեզ, ոգևոր կյանքում չքնես, ուստեղ նստած եմ մի քնի, ես էլ ոգևոր մի ընթացք, այստեղ սենց պատերազմի վիճակա, չքնես ոգևոր ընթացքում։ Քաջալերում եմ քեզ, որ շարունակական փոխհարաբերություն ունենաս Սուրբ Օգու հետ, Սուրբ Օգին շատ հարցրում ես, օգնում է, բայց մենք շատ հարցրում կարող ենք իրեն վշտացնել և ցավեցնել մեր սխալներով, մեր սխալ մոտեցումներով, մեր սրտի տարբեր կարգավիճակներով մենք կարող ենք նրան նեղացնել և ցավեցնել և վշտացնել, բայց քաջալերում եմ քեզ, որքան կարող ես, շատ սիրի Աստծուն, շատ սիրի Աստծուն, և Սուրբ Օգու հետ ջերմ փոխհարաբերություն ունեցիր, փորձիր ամեն օր նորոգվի քո սիրտը և քո միտքը նրա հետ հաղորդակցվելով։ Մենք փրկվում ենք մեկ անգամ, բայց Սուրբ Օգով ապրելով է, որ մենք կարող ենք Հիսուսին Տեր կոչել։ Սուրբ Օգին ասում, հոգով միայն մենք կարող ենք Հիսուսին Տեր կոչել, հոգով քայլողները միայն կարող են մեղքին դեմ կենալ։ Գիտես ինչու մեղքին դեմ չես կարող կենաս, ամեն անգամ որ գալիս է պարտվում ես, որովհետև հոգով չես քայլում, հոգով չես քայլում, հոգով ապրողները միայն կարող են Աստծուն Հայր անվանել և իրական որդիներ լինել։ Պահիր հոգու հետ հաղորդակցությունը, պահիր նրա հետ ջերմ փոխհարաբերությունը, որտեղ նա շուտով վերադառնալու է և ուզում է, որպեսզի յուղը չպակասի։ Ապրել ճշմարիտ հավատքի կյանքում։ Ձերներ, մենք կարող ենք ցույց տալ, որ մենք հավատքի կյանք ենք ապրում, բայց կարող ենք ապրել ճշմարիտ հավատքի կյանքով։ Եվ ո՞րն է ճշմարտությունը, դա Աստծո խոսքն է։ Քաջալերում եմ քեզ, ապրես Աստծո խոսքով։ Աստծո խոսքը երբեք չծռես և հարմարացնես քեզ, այլ միշտ դու ծռվիր, փոխվիր և հարմարվիր Աստծո խոսքին։ Երբ որ քեզի քարծնեն, բայց ո՞նց եղավ, հենց այդպես էլ եղավ, ես փոխվել եմ, որտեղ Աստծո, այդ փոխվել ես, այո, իհարկե փոխվել եմ, կարծես թե իմանում ես մի հատ վատ բան ա փոխվելը, այո, իհարկե վատ բան ա փոխվելը, երբ որ վատ իմաստով են փոխվում։ Շատ դեպքերում մարդիկ վատ են զգում, երբ որ իրենց ասում են փոխվել, երբ որ նոր ամուսնացել են, հանկարծ փեսային ասում են, կնիկ բերեց, փոխվեց, կամ էլ լավ է, այս բա պետք է փոխվի, բա
ամուսնացել արդեն։ Երբեմն մենք մոռանում ենք փոխվել ենք մեր ընկերներին կամ էլ վաղմիսօր կարծում մեր երեխաները երբ ամուսնացեն կարող են վատ ազգանք էլի որ չգիտեմ մեր ամուսնանալուց մեր ծնողները կարծում իմ ծնողները որ վատ չեն զգացել ցույց չեն տվել եթե ես փոխվել եմ բայց պետք է փոխվեմ բնականաբար լավ թեմայից շեղվեցինք ապրել ճշմարիտ հավատքով ճշմարիտը դա Աստծո խոսքն է սիրներ աշխարհը չէ կանոնները չէ անգամ եկեղեցին չէ ճշմարիտ ապրելը դա Աստծո խոսքին համապատասխան ապրելն է երբ որ Քրիստոսը վերադարձավ նա տեսնելու է արդյոք ես դու իր խոսքին համապատասխան ես ապրում իսկ ստայսում եմ քեզ այսօր աշխարհը եւ եկեղեցին շատ է ծառայել այդ ճշմարտությունը շատ է ծառայել այդ ճշմարտությունը պահիր արդարությունը որտեղ դու արդարացված ես Քրիստոսով եւ նորից ծառայության լծի տակ մի մտիր որտեղ նա վերադառնալու է արդարների համար Եր արդարության կնիքը քո վրա եղած, նա քեզ երկին կտանի։ Եվ շարունակիր մնալ որդիական իշխանության մեջ։ Շատ շուտ մի հանձնվի այս աշխարհին, որտեղ դու որդի ես, ամենակարող Աստծո, եւ նա վերադառնալով քեզ երկին կտանի, որտեղ դու որդի ես։ Քաջալերում եմ քեզ, որ ուշադրի լինես, որպեսզի յուղը չվերջանա, այսինքն Աստծո հետ քո փոխհարաբերությունը, այսինքն Սուրբ Հոգու ներկայությունը, այսինքն Աստծո խոսքը քո կյանքում միշտ առատ լինի։ Եվ դու միշտ Աստծո հետ ճշմարիտ փոխհարաբերություն ունաս, եւ այն հիմար քույրերի պես չլինի, թե վերջում ուզենաս յուղ գտնես ու այդպես էլ ոչինչ չլինի։ Քնեցին բոլորն էլ, բայց նրանք իրենց յուղը ունեին եւ արթնացան եւ քեսային դիմավորեցին։ Եթե անգամ հոգևոր կյանքում այնպես լինի, որ մենք մի քիչ էլ քնենք, մի քիչ էլ սխալվենք, բայց եթե դու ունես յուղը, Սուրբ Հոգու հետ ջերմ փոխհարաբերությունը, Աստծո խոսքը քո կյանքում այն մեկ օր քեզ կարթնացնի։ Ես հիշում եմ տարիներ առաջ, չեմ հիշում սա բեմից ասեմ, բայց շատ տեղեր եմ ասել, պատանեկանում այսպիսի որոշում էին կայացրել ուսուցիչները, որ արդեն մայրամքույրը քիչի կարծեմ հիմա էլ անում են երեխաների համար, գրանցում են, թե քանի գլուխ են կարդացել, այսինքն անցյալ անգամ որտեղ ենք հասել կարդալուց եւ այսօր որտեղ ենք հասել եւ ըստ էության ստացվում է, թե կարողանում ենք տեսնել, թե որտեղ ենք հասել ու քանի գլուխ են կարդացել։ Եվ ես սենց շատ խելացի ես, պես փիլիսոփալինելով մայրամթուր չուզում էի ուղղություն տալ եւ ասել մայրամթուր, բայց այդ ձևական կկարդանք էլի, ինչ իմաստ ունի։ Մայրամթուր ասեց, ոչինչ, Աբովաջան, կարդա։ Ձևական դես կարդա։ Ու այդ էս հասկացա, Աստծո խոսքը զորություն ունի։ Մենք չէ որ Աստծո խոսքը պետք է զորություն տանք։ Ինքն է կարողանում փոխել մեր կյանքը։ Կապ չունի ձևական, պարտական, բայց դու կարծա։ Կարծա։ Ֆիլտրը որ Աստծո խոսքը դա քո կյանքի մեջ։ Եվ այն մեկ օր կփոխի քեզ։ Այն մեկ օր զորություն կունենա քեզ բերելով։ Թույլ տուր որպեսզի Աստված բնակվի քո կյանքում եւ քո յուղը երբեք չպակասի։ Քո ունեցածը Աստծո կողմից ամուր կնիր եւ թույլ մի դուք որպեսի այն հակասեն, որովհետեւ խորերը չար եւ Քրիստոսը շուտով վերադառնալու է։ Հիմնական ճշմարտությունները սրանք են, սիրներ, որ ուզում եմ ձեզ փոխանցել, բայց մի քիչ տեսնում, որ մենք ժամանակ ունենք, ես կուզենամ մի փոքր խոսել նաեւ վերջին օրերի մասին։ Ուրեմն, հարցերը լուծիր այս կյանքում, այսինքն պատերազմը պատերազմի եւ կիսադիտող։ Պատկերը վճարիր այս կյանքում եւ Պարտքեր մի ունես, երբ որ Քրիստոսը կվերադառնա, այսինքն կատարիր քո ընթացքը։ Եվ իհարկե, ուշադիր եղիր, որ յուղը չվերջանա, այսինքն պահիր հավատքը։ Եվ այն ինչ որ Տերը քեզ տվել է։ Ինչու, որտեղ ավելի շատ մենք այսօր տեսնում ենք, որ Քրիստոսի վերադարձը շատ-շատ մոտեցել է։ Շատ-շատ մոտեցել է։ Ձերներ աշխարհը իսկապես տակնու վրա է եղել եւ խառնվել է իրար։ Բայց չեմ ուզում վախեցնել ինձ ու քեզ, Ես ինքս երբ որ մտածում եմ այդ ուղությամբ, ես ինքս էլ սկսում եմ իսկապես անհանգստանալ, բայց ուզում եմ այսօր քաջալերել ինձ ու քեզ, որպեսզի երբ որ մենք տեսնում ենք աշխարհի տագնապը եւ տարբեր խնդիրները, մենք պատրաստված մարդիկ լինենք եւ հասկանանք, որ այդպես էլ պետք է լիներ։ Այդպես էլ պետք է լիներ։ Նրանք ովքեր որ ճամբարում եղել են,
Որոշակի տեղյակ են իրենք այս ամեն ինչ, որ ես հիմա պետք է շատ արագ փորձեմ ես կարդալ ավելի շատ, որպեսզի արագ ստացվի։ Մատթեոս 24-րդ գլխում Տեր Հիսուսը խոսեց, որ Քրիստոսի երկրորդ գալուստի համար նշաններ կլինեն։ Տարբեր նշաններ կտրվեն։ Եվ այդ նշանները այսօր իրականանում են։ Այդ նշանները այսօր իրականանում են։ Եվ Տեր ասեց. Այս ամենը, որ տեսնեք, իմացեք, որ վերջը չի, բայց վերջը շատ մոտ է։ Շատ մոտ է։ Եվ այսօր մենք այս նշանները տեսնում ենք ծերներ։ Ես տարբեր տեղեկություններ, տարբեր երկրների և տարբեր ժամանակների վերցրել եմ, ամբողջական նորը չի, բայց այսօր շատ ավելի վատ է վիճակը, քան թե այստեղ ինձ մոտ գրված է։ Քրիստոս ասեց. Շատերը կգան իմ անունովս և կասեմ, որ ես Քրիստոսն եմ, այսինքն Սուրբ Քրիստոսն է։ 1800-ական թվականներից հետո ամենաքիչը 28 հոգի աշխարհի տարած աշխարհի տարբեր ծայրերում ներկայացել են որպես Քրիստոս։ Հիմներ իրենց եկեղեցիները կամ կազմակերպությունները, որոնցից 24-ը եղել են վերջին 100-ամյակում։ 28 Քրիստոսներ եկել են և ասել են, որ մենք Մեսիան ենք, մենք օծյալն ենք։ Վերջին օրերում այսպիսի Քրիստոսներ կգան։ Սուրբ ուսմունքները, Իսլամը, Եհովայականները, Մորմոնները և այլն։ Այսօր շատ ավելի տարածված է, շատ ավելի ագրեսիվ է, շատ ավելի զորացած է, շատ ավելի առաջընթաց ունի, քան երբևէ։ Եվ շատ Սուրբ ուսմունքներ և Քրիստոսներ կգան այն օրերը, երբ որ Հիսուսը մոտ է։ Ազգ-ազգի դեմ և թագավորություն թագավորության դեմ դուրս կգան։ 2007 թվականին և ոչ միայն 2007-ին, այլ նաև շատ ուրիշ մարգարեություններ եղել են, անգամ Միացյալ Նահանգներում, երբ որ ես գտնվեցի, ընդեղել ասեցին, որ տարբեր մարգարեություններ եղել են, որ Ռուսաստանը և Ուկրաինան իրար դեմ դուրս կգան։ Ոչ մեկ չէր հավատում դրան։ Ով կհավատար, որ երկու եղբայրական ազգերը, այն են այդպիսի եղբայրական ազգեր, իրար դեմ դուրս կգան։ Արի ուտես, որ կապատեց։ Ինչու, որտեղ ասված է, վերջին օրերում ազգ-ազգի դեմ դուրս կգա, թագավորություն թագավորության դեմ։ 2014 թվականին բոլորը դա տեսան և ականատես եղան, ինչպես Ուկրաինան և Ռուսաստանը պատերազմ ունեցան իրար հետ։ Այսօր մենք տեսնում ենք Սիրիայի իրադարձությունները, տեսնում ենք Թուրքիայում կատարվող իրադարձությունները, տեսնում ենք Իսրայելի և Պաղեստինի իրադարձությունները, որ վերջ չունի արդեն կես դարից ավել Սիրիայի իրավիճակը, նույն Սիրիացին, նույն Սիրիայի բնակիչը իրար դեմ են դուրս եկել։ Տարբեր խմբավորումներ, տարբեր ճյուղերի, տարբեր մասերի են բաժանվել և իրար կոտորում են։ Ինչու, որտեղ վերջին օրերն են։ Եվ ազգ-ազգի դեմ դուրս կգա թագավորություն թագավորության դեմ, եղբայրը երկրորդ դեմ։ Ռուսաստան, Վրաստան, Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան, Իսրայել, Պաղեստին, ինչպես ասեցի, և շատ այլ վայրերում, որտեղ կան այսօր պատերազմներ և նմանատիպ երևույթներ։ Այսօր ահավոր մի բան է ստեղծվել, որը կոչվում է իրենք իսլամական պետություն, և ամբողջ աշխարհին մատ են թափ տալիս։ Եվ ամբողջ աշխարհին տակն ու վրա է անում, կազմակերպում է ահաբեկչություններ, կազմակերպում է նման խնդիրներ ամբողջ աշխարհում, չկա վստահություն և ապահովություն որևէ տեղ։ Ինչու, որտեղ վերջին օրերում այսպիսի նշանները և այսպիսի երևույթները շատ շատ են լինում։ Սովեր կլինեն, Տեր Հիսուսը ասեց, 1.4 միլիարդ մարդ ապրում է ծայրահեղ աղքատության մեջ այսօր։ Աշխարհում հաշվում են շուրջ 1 միլիարդ սոված մարդ, որոնցից ամեն օր մահանում է 16,000-ը սովի պատճառով։ Միայն 2008 թվականին 3 միլիոն երեխա 5 տարեկանից ցածր մահացել է սովի պատճառով։ Սովեր կլինեն վերջին օրերում։ Իսկ ով է ասում, որ հիմա վերջին օրերը չէ։ Եվ այսքան մոտ չի Քրիստոսի գալուստը։ 16,000 և այսօր շատ ավելին, քան 16,000-ը մահանում են զուտ սովի պատճառով։ Համաճարակներ, այսօր չեն կարողանում բժիշկները գլուխ հանել սպիտ կոչված այդ հիվանդությունից։ 2.1 միլիոն մարդ տարեկան մահանում են սպիտի ձիայի պատճառով։ Էբոլա հիվանդություն, թռչնի և խոզի գրիպները և շատ ուրիշ համաճարակներ, որոնք այսօր միլիոնավոր մարդկանց կյանքեր են խլում։ Երկրաշարժներ կլինեն վերջին օրերը, Քրիստոս ասեց։ 7.5 բալոնով
բարձր երմացության, բարձրացության շոկ ու ավերածությունով բոլոր ժամանակներում առանձնացվում են 27 երկրաշարժեր, որոնցից 17-ը եղել են վերջին 100 ամյակում։ 1990 թվականից մինչև 2010 թվականը երկրաշարժի հետևանքով մահացել է մոտավորապես 800,000 մարդ։ Ճապոնիայի երկրաշարժը կարող ենք հիշել, Հայիթի երկրաշարժը և շատ ուրիշ հզոր երկրաշարժներ, որ տեղում են ընդամենը մի քանի տարիներ առաջ, Ճապոնիա 2011, Հայիթի 2010 և այլն։ Այսպեսի երկրաշարժներ աշխարհը չի տեսել երբեք։ Քրիստոսը ասաց խոսքեր 2000 տարի առաջ, բայց տեսնում ենք, որ ասում էր վերջին օրերի համար։ Եվ 2000 տարի շարունակ այսպիսի բաներ տեղի չեն ունեցել, եթե այսօր են պատահում և տեղում են ունենում, ոչ մեկ չասի, որ Քրիստոսի գալուստը դեռ սարերի ետևում է, դեռ ժամանակ ունենք, ոչ սիրելիս, ժամանակը գրեթե մենք չունենք։ Քրիստոնյաները նեղության կմատնվեն, և նրանց կմատնեն, և կկահալացեն, և կսպանեն նրանց, բոլորի համար ատելի պետք է լինեն։ Մեզ սիրում են այստեղ, մեզ խաղաղություն են տվել այստեղ, մենք հանգիստ կարողանում ենք հավաքվել այստեղ, բայց ժամանակ կար, որ այդպես չէր, ընդամենը դա 26 տարի առաջ այդպես չէր, և ինչ գիտենք, որքան կտևի այս ազատությունը, որտև այսօր շատ մարդի մահանում են զուտ նրա համար, որտև իրենք քրիստոնյա են։ Օրինակ, 2012 թվականին սպանվել է 100,000 քրիստոնյա զուտ իրենց կրկնի պատճառով։ Ամեն օր ասում են, որ մահանում են մոտավորապես 490 մարդ, պարտադիր չի, որ ամեն օր մահանան, տարվա կտրվածքով հաշվում են օրերին և բաժանում ստացվում են, ամեն օր քրիստոնեության համար մահանում են մոտավորապես 490 մարդ, զուտ նրա համար, որ իրանք քրիստոնյա են, բայց պահում են իրենց հավատքը, որովհետև սիրում են Աստծուն։ Միլիոնավոր քրիստոնյաներ ամեն օր այսօր կրում են իրենց վրա բանտարկություն, իրենց մարմինների վրա հարվածներ, արհամարան և շատ-շատերը կորցում են իրենց հարազատներին զուտ նրա համար, որ իրենք քրիստոնյա են։ Միմյանց պետք է մատնեն իմ անվանս համար նեղության ժամանակ, իրականում այդպես է լինում է, տարբեր հալածանքների ժամանակ այսօր շատ հեռու չէ տանք մեր հարևան պետություններում, չես կարող որևէ քրիստոնյայի վստահես, որտեղ կարող է ինքը տարիներով քրիստոնյա լինի, բայց իրականում պարզվի, որ նա հեչ էր քրիստոնյա չէր և մատնի քեզ քո հավատքի համար։ Շատ սուտ մարգարեներ դուրս կգնան և կմոլորեցնեն մարդկանց։ Չեմ պատկերացնում, որ երբևէ եղել այդպիսի շատ սուտ մարգարեներ, ինչ որ այսօր կան սերներ։ Շատ ճղճին, շատ նվաղ, շատ փոքր, շատ, չգիտեմ, ոնց ասեմ, մարգարեներ, իրենք մարգարեր են, իրենք մարգարություն են ամեն, չգիտեմ, սերիս, շատ սուտ մարգարեներ են դուրս գալու։ Մարգարեությունը զակազով ու պատվերով չի տրվում։ Մարգարեությունը, չգիտեմ, երբ ուզենք չի տրվում, դա Աստծո պատգամն է, ուղված իր գործչին, իր պաշտոնյայի, մեկին, որին Աստված ուզում է գործածել, շատ սուտ մարգարեներ դուրս կգան։ Եվ այսօր մենք տեսնում ենք ոչ միայն Աստծո եկեղեցու մեջ, այլ աշխարհը տեսել է, Ջոզեֆ Սմիթի նման մարգարե, Մուհամեդի նման մարգարե և շատ ուրիշ մարգարեներ են, որ ենք մենք կոչում և ինչ-որ կրոններ են հիմնում։ Անորոշությունը պետք է շատանա։ Այսօրվա նման դաժանություն մարդկանց մեջ չեմ կարծում երբևէ եղել է։ Դաժանություն վերին աստիճան է։ Մենք ինքներս մեր մաշկերի վրա դա կրել ենք, հայերս պատերազմի ժամանակ, երբ որ տեսնում ենք, թե ինչպես են դաժանվել սպանել մեր զինվորներից մեկին գլխատերով և հպարտանում էին դրանով։ Դաժանություն աբեկչության առումով։ Մարդ, որ կարպատրաստ է իրան սպանի, բայց միայն թե մի քանի ոգեր սպանի, ընդամենը մի քանի օր առաջ, ես չեմ պատկերացնում մարդիկ ինչպիսի սիրտ պետք ունենա, որ նա 2 կիլոմետր այդ բեռնատարը քշելով գնա ու տեսնի տասնյակ մարդիկ ինքը սպանում է, բայց շարունակի դա անել։ Դա լուրջ դիվական ազդեցության տակ է, դա լուրջ ինչ-որ մի բանի իսկապես օգտագործված, որտեղ մարդը Աստված այսպես չի ստեղծել մարդուն, բայց մարդը կարողանում է դաժանեցնի իրան այսպես։ Անորոշությունը պետք է շատանա։ Զանգվածային սպանությունները այսօր ամեն օր, երբ որ բացում ես, մի քանիսը կարող ես տեսնել, ինչ որ տեղ ունեցավ վերջերս թե Ֆրանսիայում, թե Միացյալ Նահանգներում, և շատ տեսնում ենք մենք, և անգամ շատ դեպքերում լուրերն են չենք ուզում լսենք, որտեղ գիտենք։
երեխաների բռնությունը, մարմնի օրգանների վաճառքը, աբորտ կոչեցյալը, որը իսկապես մեծ անորոշություն է, եւ տարեկան 42 միլիոն երեխա աբորտի է ենթարկվում, ամեն օր մոտավորապես 115,000 երեխա չի ծնվում, զուտ նրա համար, որ իր ծնողը որոշեց, որ այդ երեխան իրեն պետք չի։ Դա արդեն իսկ ձևավորված մարդ է, իր մոր որոշումը։ Եվ ասում են, որ դա սպանություն չի համարում, դրան բան չեն դնում մարդուն, բայց դա սպանություն է, անորոշությունը պետք է շատանա։ Ինքնասպանությունները Հայաստանում, կարծում եմ, այս թիվը շատ մեծ է այսօր, եւ ինքնասպանության փորձերն են բավականին մեծ են։ Ալկոհոլը, չարությունը պետք է շատանա, Քրիստոս ասել վերջին օրերում։ Մոտ 2 միլիարդ մարդ կապվածություն ունի ալկոհոլի հետ այսօր։ Տարեկան 1.8 միլիոն մահ է արձանագրվում ալկոհոլի պատճառով եւ այն բոլոր հիվանդությունների հետևանքով, որ ալկոհոլից են ստացել։ Տաբակը, ծխախոտը, տարեկան 5.4 միլիոն մարդ մահանում է միայն ծխախոտի եւ նրա կողմից առաջացած հիվանդության պատճառով։ Եվ չարիկների չարիկը, որ այսօր կարելի է այսպես գագաթնակետը համարել, միասեռականությունը։ Այսօր թվեր չեն ասում, որպեսզի շոկի չենթարկեն մարդկանց, բայց տարբեր աղբյուրներից ասում են, որ նրանք բավականին շատ են։ Բավականին շատ։ Եվ շատերի սերը պետք է սառի։ Սա իմացեք, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ լինեն ինքնասեր, արծաթասեր, համպարտաբան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին աննազան, ապերախտ, անսուր, անգութ, անհաշտ, բասարկու, անժուշկալ, դաժան, անբարեսեր, մատնիչ, հանդուգն, գոռոզ, ավելի ցանկասեր, քան թե աստվածասեր, որ աստվածպաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը կուրացել են, նրանից է երկաշվիր, նրանցից է երկաշվիր։ Եթե վերջում չասպեր ես խոսքերը, որ աստվածպաշտության կերպարանք ունեն, միտեսակ կնայինք մենք սկանք, որ աշխարի այն ծայրահեղ մեղավոր մարդիկ են, բայց այն միտես, որ ես մարդիկ աստվածապաշտության կերպարանք ունի իրենց վրա։ Երկրորդ Տիմոթեոս 3:1-5 համարներ։ Թե ինչպիսի աստվածապաշտության կերպարանք ունեն, դա էլ թողնենք, թե քրիստոնեական, թե մուսուլմանական, բայց վերջին օրեր մարդիկ կլինեն այսպիսին։ Այսպիսին կլինեն։ Ինչու? Որտեղ սերը պետք է պահի։ Երբ որ սերը պահում են նրանց մեջ և սառում են, մարդը դառնում է հենց այսպիսին, ինչպես որ գրված է այս հատվածում։ Եվ վերջում ավետարանը կարոզվի ամբողջ աշխարհով մենք։ Այսօր մենք երբեմն բողոքում ենք ինտերնետի պատճառով, տեխնիկայի պատճառով, զարգացման պատճառով, սիրելիս, վստահ ասում եմ քեզ, որ սա Աստված է թույլ տվել, եւ ինքը Աստված է, կարող եմ ասել, որ շատ բաներ ինքն է ստեղծել։ Ինչպես որ մարդու ստեղծեց եւ մարդը իր կյանքը փչացրեց բաց ձեւ օգտագործելով, ինչպես որ մարդը լավ վերցրեց եւ բաթը դարձրեց այդ լավը, նույն ձեւով շատ լավ բաներ, որ Աստված ստեղծում է իր արքայության համար եւ իր նպատակի համար, մարդը վերցնում եւ չարացնում է այն եւ բաց ձեւով օգտագործում։ Այսօր համացանցի պատճառով, մեդիայի պատճառով և էլեկտրոնիկայի զարգացման պատճառով հնարավորություն է լինում ակնթարթորեն շատ կարճ ժամանակում ավետարանը հասցնել աշխարհի ծայրերը, և ավետարանը կարող է քարոզվել ուղղակի ակնթարթորեն այսօր այդպես զարգանում է աշխարհը։ Այո, շատ վայրերում դեռ քարոզված չի, 1/3 մասը դեռևս աշխարհի դեռ չի լսել Քրիստոսի մասին, բայց տարբեր ինստիտուտները, քրիստոնեական և աստվածաբանական, ասում են, որ այսօր հնարավոր է ակնթարթորեն 90 և 90%-ից ավելի երկրի բնակչությունը, որ ակնթարթորեն լսի Քրիստոսի մասին։ Եվ այդ ժամանակ վերջը գնա Քրիստոս ասել։ Սիրելիս, ուզում եմ քեզ ասել, արդյոք պատրաստ ես Քրիստոսի գալուստին։ Իրադրությունները զարգանում են տարբեր կերպերով, սա էլ ասեմ ու ավարտեմ։ Սա սուրգրային նշաններն են, որ պետք է տեղի ունենան։ Սուրգիքը այլ նշաններ է տալի, որ պետք է տեղի ունենան։ Օրինակ, վերջին օրերում Իսրայելը որպես պետություն պետք է կազմավորվի նորից, տեսնենք 48 թվականի կազմավորվեց,
Փոքր պետություն, բայց ոչ մեկ չի կարող ամաղթել նրան։ Եվ շատ ուրիշ նշաններ, որ Տերը խոսել է, պետք է լինի։ Հայտնություն 13-րդ գլուխը խոսում է գազանի կամ գազանների մասին, նրա թվի մասին եւ այլն։ Երեք հիմնական բան ենք այնտեղ տեսնում։ Հետ շատ հետաքրքիր է, որ չգիտեմ, եթե կամ մարդիկ կարդացնեն, ես չեմ կարդացի, ուղղակի տեսել եմ այդպես մեջբերում, 1987 թվական Միխայել Գորբաչովը իր հանրաճանաչ «Պերեստրոյկա» գրքում գրել էր. Հիմնական պատերազմների պատճառները երեքն են։ Եվ նա նշել էր, որ քաղաքական խնդիրների պատճառով պատերազմը, կրոնական խնդիրների պատճառով եւ ֆինանսական խնդիրների պատճառով։ Եվ նա տեսականորեն առաջարկում էր միավորում, որպեսզի կարողանան միավորել համաշխարհային այս ամեն երեք ուղությունները, որպեսզի կարողանան կառավարել։ Այսօր կա այսպիսի բառ արդեն, մենք օգտագործում ենք գլոբալիզացիա։ Ինչը որ աշխարհը այսօր գնում է դեպի դրան։ Այսպիսի մեծ քանակությամբ իմիգրացիա, մեծ քանակությամբ ահաբեկչությունը, մեծ քանակությամբ ֆինանսական ճգնաժամները, բոլորը տանում են նրան, որ ի վերջո բոլորը համոզվելու են, որ կարիքը կա այդ գլոբալիզացիային, կարիքը կա համաշխարհային միավորման, որպեսզի միասնական կարողանան պայքարել։ Եվ իրականում 13-րդ գլխում հայկության մենք տեսնում ենք այս երեքը, որ իրականում անում են քաղաքական միավորում, բոլորը իրենց ուժը, իշխանությունը տալու են գազանին եւ ենթարկվելու են նրան, որն է լինելու է հակաքրիստոսը։ Ամենը գնում է դեպի դրան։ Այսօր կան արդեն ստեղծված կառույցներ, ինչպիսին Միացյալ Ազգերի կառույցն է, ինչպիսին Եվրոմիությունն է, ինչպիսին Սովետմիությունն է, ինչպիսին այսօր Իսլամական պետությունների միավորումն է եւ այլն։ Եվ միևնույն ժամանակ նաեւ ռազմական միավորում, ՆԱՏՕ կոչված է, բոլորը տանում են դեպի դրան։ Այսինքն մարդի ղեկավարները ուզում են լավ բաներ անել, որտեղ ուզում են իրենց երկրի քաղաքացիներին պաշտպանել, բայց Սուգիրքը ասում է, որ դա լինելու է, եւ ի վերջո բոլոր միավորումները միավորվելու են եւ իշխանությունը տան գազանի, որը հակաքրիստոսն է։ Նայեք այսօր ֆինանսական ընթացքը ինչ է տեղ ունենում։ Բանկային համակարգը տիրում է ամբողջ աշխարհում։ Հայաստանում մի փոքր մենք գետ ենք, բայց եթե գնանք Եվրոպա եւ Միացյալ Նահանգներ, դուք կտեսնեք, որ այսօր կախի գումարը գրեթե չի պտտվում։ Օրինակ Շվեդիա, եթե ունես կրեդիտ կարդ, ամեն ուրեք, ամեն ինչ կարող ես գնել առանց որևէ կախի գումար։ Տարիներով կարաս ապրես եւ կախի գումարը ընդհանրապես չօգտագործես։ Եվ այսօր արդեն դրվում են պատժամիջոցներ, որ այսքան կախի գումար կախիկացնես, որ աշխարհից չես կարող, որտեվ դա վնաս է, կախի գումար որքան կարող եք օգտագործեք։ Տարբեր վայրերում եւ նաեւ Շվեդիայում եմ ասացի, որ կա արդեն վիրտուալ փող գումար, դու կարող ես դա օգտագործել։ Քեզ տրվում է այսքան, դու օգտագործում ես, հետո վերադարձում ես։ Այդ համակարգը սկսել է քիչ-քիչ տապանցել, եւ ի վերջո միավորվելու է ամբողջական, ինչը որ այսօր տեղի ունենում, ինչը որ այսօր տեղի ունենում։ Միացյալ Նահանգները ինչ որ բան է որոշում բանկային համակարգում, ստիպում է, որ ամբողջ աշխարհը նույն, եթե ուզում եք համագործակցել, եթե ուզում եք այսպես, եթե ուզում եք, ուրեմն պետք է նույն բաները այսպես անեք։ Վերջում մի բանկերից բացատրեց, ասել, որ այսպեսի օրենքներ մենք մշակել ենք, որովհետև 2012 թե 11 թվական Միացյալ Նահանգները այսպեսի որոշումներ կայացրեց եւ բոլոր բանկերի արժեք դրեց։ Եթե ուզում եք շարունակեք մեր համագործակցել, ուրեմն պետք է դուք ընդունեք այս ամենը։ Ապեկտության դեմ պայքարը, փողերի լվացման դեմ պայքարը եւ այլն։ Շատ լավ է դրանք, բայց այդ բոլորը տանում են դեպի այս ողակի նեղացմանը, որ ֆինանսական համակարգը ինչ որ մեկով պետք է միանա ամբողջությամբ, որպեսզի շատ հեշտ լինի այն կառավարելը։ Կրոնականը կարծես թե ամենադժվարն է, հա, բայց իրականում ամենահեշտն է լինելը։ Այսօր չկան այդպիսի միավորումներ, բայց կան այդպիսի ժողովներ, էկոնոմիկ կոչված ժողովներ, որ տարբեր կրոններից հավաքվում են մարդիկ, մուսուլմաններ, բուդիստներ, քրիստոնյաների տարբեր ճյուղեր հավաքվում են եւ քննարկում են իրար հետ աշխարհի խաղաղության մասին։ Շատ զարմանալի է տեսնել, երբ որ Հռոմի Պապը գնում է մուսուլմանական երկիր եւ այնտեղի հոգեոր առաջնորդը, որը իսլամական կրոնի առաջնորդն է, հանդիպում են, շատ ջերմ իրար հետ զրուցում են, խոսում են։ Եվ ինչ է տեղ ունենալու, որ բոլորը համաձայնվելու են, որ դուք ձերը պաշտեք, մենք մերը պաշտենք, դուք էլ ձեր ունեք, մենք էլ մեր ունենք, բայց իրար հետ խաղաղ լինենք։
Բայց քրիստոնյաները ասում են, որ միակ ճանապարհը փրկության Հիսուս Քրիստոսի միջոցով է։ Չէ՞ որ մուսուլմանները ասում, որ միակ փրկությունը դա ճիշտ կրոնը դա իսլամն է եւ այլն։ Բայց գալի է մի ժամանակ, որ համաշխարհային դինելու է այսպիսի միավորում։ Եվ ի վերջո դինելու է 13-րդ գլուխ խոսում է դրա մասին, որ դինելու է մի գազանը, գարմուկի նման, բայց նա գազան է եւ ունի փոտոշներ եւ այն դինելու է սուտ մարգարեն, որ կազմավորելու է այս ամենը եւ օգնելու է Հակա Քրիստոսին, որպեսզի նա բարձրանա։ Պետք եղա ժամանակ նա անգամ երկնքից կրակի իջեցնելու։ Այս ամենը սիրներ մենք տեսնում ենք։ Եվ միայն օրինակ ասեմ, վերջին 5-6 Հռոմի պապերը, կաթոլիկ եկեղեցու առաջնորդները, հայտնի իրենց հրապարակումների մեջ հրապարակել են, որ պետք է ազգերը միավորվեն եւ մեկ համակարգ պետք է տեղի ունենա, պետք է լինի աշխարհում, որպեսզի կարողանան ճիշտ ղեկավարեն եւ կառավարեն աշխարհը։ Իսկ մենք ասում ենք դեռ վերջը չի։ Հաճարում եմ քեզ պատրաստ լինես Քրիստոսի լոստին։ Հավատքը պահի, ընթացքը կատարի եւ պատերազմը պատերազմ։ Սա, երբ որ խոսում ենք, մենք չպետք է վախենանք, այլ մենք պետք է պատրաստ լինենք եւ սպասենք, որ ամենուր Քրիստոսը կարող է վերադառնալ, որտեղ հափշտակությունը ակնթարթորեն կարող է լինել։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք եւ կարողանանք ուրիշներին օգնել, որպեսզի պատրաստվեն ամեն կանգնեն ոտքի եւ կարողանան ասում։